Էրգրից Արեւելյան Հայաստան գաղթած սասունցիները հավատացել են, որ տուն են վերադառնալու։ Այնքան շուտ են վերադառնալու, որ իրենց հետ տանելու են նաև այստեղ մահացած հայրենակիցների աճյունները։ Այդպես Կաքավաձորում թաղեցին Նազեին, առաջին կնոջը, որ մահացավ տնից, Սասունից հեռու։ Հետո գյուղը գերեզմանատուն ունեցավ։ Նազեն ընդմիշտ մնաց իր ժամանակավոր հանգստարանում և իր գրկում ընդունեց անկնունք նորածինների մարմինները։ Նազեի գիրկը, Կաքավաձորցիները այսպես են անվանում մկրտվելուց առաջ մահացած մանուկների գերեզմանատեղին, որն այս շաբաթ անսպասելի հայտնաբերել է իմ գործընկեր Արփի Սուքիասյանը։ Սկզբում այս սովորական քարակույտ է թվացել Արփիին, հետո փորձել է հասկանալ, թե ինչու որոշ քարերի վրա խաչեր կան։ Առեղծվածի բացահայտմանը օգնել են գյուղի ամենատարեցկինը, քահանան, թաղման ծեսերը, ուսումնասիրողները։ Քարակույտերի տակ նորածիններ են։ Վերջին թաղումը մեր օրերում է արվել։ Էսա։ Հստակ թիվ չկա, կամիայն ենթադրություն։ Մոտ 100-ն են։ Հաճախ մեկ քարակույտի տակ մի քանի փոքրիկի մարմին է տեղ գտել։ Այնտեղ երկու հատ է։ Ինչպես են քարերի այս կույտերի մեջ հասկանում, որն է գերեզմանաքարը, որը ոչ։ Ամեն մի խաչի տակ մի երեխայի շիրիմ։ Հենա, սա խաչ է։ Նայ։ Նույն էլ ստեղ է, էսա, քարի երեսին, հենում ես խաչ, էսա, էսա, հենա, չորսյան խաչ, էսա, խառնա, շպոտ, թաղած են, սախ երեխեք, էստեղ։ Փոքրիկներին այստեղ պապենական գերեզմանատնից հեռու մի տեղ են հողին հանձնել, որով հետև մահացել են դեռ չմկրտված։ Չէք որոշել տեղը։ Դե ես իմ կնքվազներ հետ, այդի մեծերի բանա, իրանք շատ կրոնական բաներ են ունեցե մեծերը, հետ իրանց ասածով։ Ինչ է չմկրտված փոքրիկին մկրտվածների գերեզմանատուն տանելը մեղք է։ Այստեղ գերեզմանները պղծելու կամ չպղծելու հարց չի, պարզապես վերաբերմունքի և հավատալիքի հարց է։ Այս հավատալիքն ասում են ավելի շատ սասունցիներն են պահել։ Ընդհանրապես երեխաներին 40-ի մեջ նույնիսկ մկրտած երեխաներին տենց ճող թաղումներ չեն անում։ Էլեմենտար այն պատճառով, որ դեռ երեխան 40-ի մեջ է, երեխային ոչ մեկ իրավունք է չուներ տեսնելու բացի մորից ու տատմորից, այսինքն այդ երեխան դեռ այս այն աշխարհների միջև է, ինքը որոշել է չգա այս աշխարհ, գնացել այնտեղ։ Փոքրիկ քարակույտ կարող է լինել մի համեստ խաչ և վերջ։ Ազգային ծեսերն արդեն 25 տարի ուսումնասիրող Հասմիկ Բաղրամյանն ասում է, ավանդույթ է, հազիվ լույս աշխարհ եկած ու այն աշխարհ գնացած մարդը չէր կարող տապանաքար ունենալ։ Ինչ արել ես աշխարհի համար, որ արժանանար մեծ հարգանքի։ Տապանաքար, տապան նշանակում է նավ։ Ինքը այդ նավի մեջ դեռ տանելիք չունես աշխարհից։ Ինչքան մարդը մեծ է, ինչքան ինքը ավելի հարգարժան է, այնքան տապանաքարը ավելի մեծ է, ավելի հզոր է, թաղումն էլ, հարգանքն էլ, այնքան ավելի ծանր է քշիրը, որովհետև ինքը իր տապանի մեջ լիքը բան ունի տանելու։ Իսկ փոքրիկ երեխային այն է 40-ի մեջ, ինքը հրեշտակ է, ինչը թաղենք, ինչը տանի ես աշխարհից, չէ՞ եկել։ Հին հայերը համարում էին, որ նորածինները մարդիկ չեն, հրեշտակներ են, և կյանքի առաջին 40 օրում է որոշվում, մնում են նրանք լույս աշխարում, թե վերադառնում թուխ աշխարհ, այնտեղ, որտեղից եկել էին։ Թուխ մանուկ կոչվող հարյուրավոր ուխտատեղիներից մեկն է։ Ասում են, դեռ չծնված հրեշտակ երեխաները հենց այս ուխտավայրերի երկնքում են սավառնել։ Կին թե աղջիկ այստեղ են եկել, որ տերը հանդիպեցնի իրենց փոքրիկի հետ։ Հավատացել եմ, որ երեխաների հոգիները մոտակայքում են ու իրանք իրանց մորը կտեսնեն, կճանաչեն ու կգան մոր մոտ։ Նույնիսկ եթե ամուսնացած չի, կօգնեն էլ, որ ամուսնան։ Բայց ռասիստական բան էլ կա, թուխերի, սպիտակների չէ, ամեն դեպքում։ Թուխ կապվում է ավելի շուտ ստվերի հասկացողությունների հետ, որ դեռ մութ աշխարհում է։ Գալիս լույս աշխարհ։ Սասունցիների գյուղ Կաքավաձորում, որտեղից սկսեցինք այս պատմությունը, փոքրիկները մինչև մկրտությունն էլ օծվել են,
փաշեխառն Մյուրոնով, այդպես ասում են, ազատվել են հարամից։ Չունենասես փոշին։ Փոշին, սովորական։ Այս մոխիր, փոշին։ Մոխի, փոշին։ Դու մակինաս հենց ասա։ Ցանի փոշին վերցեն լենամանի մեջ, վերցեն ջուր բուտելով դերդեր, մեռոն կգաթը ծերջրի մեջ։ Եվ գիտեր ուրանց, ուրանք այդ փոշին կշաղաղեն այդ մեռոնը ջրով, այդ փոշուց կկծեն ջրի մեջ, տակ ջրի մեջ, սիրուն գլուցեն, կնստեր կկամեն, կամեն ուր բակուր ջրով լողծեն, ձերեխեն նոր պատատեն։ Բայց հրեշտակը մարդ էր դառնում միայն եկեղեցական ծեսով մկրտվելուց հետո։ Երեխային կարելի էր շապիկ հագցնել, ազատել բարուրի 3 կամ 7 շերտերից։ Այդ սպիտակ կտորները համարվում էին հրեշտակի շորերը կամ թևերը։ Իսկ ինչու սպիտակ, որն անկենդանության գույնն է։ Ոնց ասեմ, եթե դու գնում ես լույսի աշխարհ, դու դեռ լույսի շոր ես հագել։ Դուր շորը չես հագել, լաչերի թաշկինակներով փաթաթված ես։ Իսկ հենց որ գույնը հայտնվում, ուրեմն սկսվեց կյանքը։ Խամլոյն է թաղակուտ։ Որ գուր խամլոյ։ Այո։ 85-ամյա խամլոտատը փորձում է հիշել, թե ով այն կինը, որի փոքրիկներից մի քանիսը կյանքի գույներն այդպես էլ չտեսան։ Մայրերից մեկը 5 երեխա է այստեղ թաղել։ Գյուղում ընդունված էր ամենակիչը 8 երեխա ունենալ։ Ծնունդները շատ էին, մահացությունը եւս։ Գյուղի ընտանիքների քանի տոկոսը տեղ երեխա ունի մոտավորապես։ Դսի գնում որ մահացել 70-ից ավելին էլի։ Ասում են այդ ժամանակներում փոքրիկները հաճախ էին մահանում սև ծաղկից, վարդախտից, կարմրուկից։ Նրանց բոլորին Նազեի գիրկն էին ուղարկում։ Նազեն այն կինն է, որ գաղթից հետո առաջինն է մահացել Կաքավաձորում։ Թաղեցին ձորում, մտածելով ժամանակավոր է Էրգիրկը վերադառնան կտանեն, Էրգիր չվերադարձան, նոր գերեզմանատեղի ընտրեցին։ Նազեն մնաց ձորում, որտեղ մինչև 2000-ականների սկիզբը անկնունք փոքրիկների էին թաղում։ Բայց հիմա չեն տալիս երեխեքին։ Փաստաբանը տեղեկացնում է, 2020-ին է որոշվել նորածինների մարմինները ծնողներին տալ, միայն դիմելուց հետո, մինչ այդ օրենքը թույլատրում էր հիվանդանոցներին չտալ ու վերջ։ Չեմ բացառում, որ դրանք հենց տնային ծնունդներին են վերաբերվում, որովհետև հիվանդանոցներում ծնված մեռելացին պտուղները, նորածին մահացած երեխաները հիմնականում ոչնչացվել են հենց հիվանդանոցի կողմից, համարել են բժշկական թափոններ, որոնք իմ համար բացառապես ընդունելի չեն։ Երեխան մահացած է թե ոչ, գուցե վաճառվել է։ Սուսաննան այն փաստաբաններից է, ովքեր տարիներ շարունակ այս հարցերի պատասխաններ են փորձում գտնել դատարաններում քնվող բազմաթիվ գործերով։ Հարցերին մեկն էլ իրենք են ավելացնում. այդ ինչպես կարելի է չմկրտված չափահասին ընտանեկան գերեզմանոցում թաղել փոքրիկին ոչ։ Այո, եւ որ երեխան դեռևս անձը, հա, ծննդյան վկայական չունի գրանցված զուտ ծննդյան եւ մահվան ակտ, նման անձանց, հա, կլինի դա մեռելացին, նորածին, մահացած նորածին, չի կարող առանձին պետության կողմից հատկացվել գերեզմանի տարածք որպես այդպիսին, սակայն օրենքը չի արգելում այդ պտուղը հուղարկավորել, եթե անձը, մարդը ունի ընտանեկան գերեզմանատուն։ Խնդիրը միայն այն չի, որ նորածին երեխաներն են հուղարկավորվել, ովքեր որ մկրտված չեն եղել, որովհետև դա այդ գերեզմաններ առանձին հատուկ նախատեսված են եղել բոլոր չմկրտված մարդկանց համար, ովքեր որ մկրտված չեն եղել կամ այլադավան են եղել կամ այլ կրոնի ներկայացուցիչ են եղել, այսինքն քրիստոնյաների գերեզմանը կամ քրիստոնեական գերեզմանները այսպես հատուկ առանձնացված։ Եկեղեցին մեծ ու փոքր չի առանձնացնում, բայց ավանդույթն առանձնացնում է։ Գրեթե բոլոր հայկական գերեզմանատներում չմկրտված երեխաները, եթե անգամ առանձնացված չեն, ապա հիմնականում շիրմաքար չունեն։
Կաքավաձորի մանկական հանգստարանի տարածքում տարիներ առաջ հնագետները հայտնաբերել են 6000 տարվա ծիսական քաղաք։ Մերելների քաղաք։ Պատահականություն է, թե նախախնամություն։ Չմկրտված փոքրիկներին քրիստոնյա հայերը իրենց գերեզմանատներում չեն ընդունել։ Ոչ քրիստոնյա նախնիներն են տեղ տվել հրեշտակներին։ Հազարամյա դամբարանադաշտերի վրա։ Արփի Սուքիասյան, Վաչեմատնյան, Աշոտ Մնոյան, Վրեժ Մարգարյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր Կիրակի։